Բարև ձեզ, ուրեմն անցյալ անգամ մենք տեսանք, ինչպես կարելի է ուրեմն մեր app component-ը ստեղծել առանձին module-ի մեջ, իրան import անել և իհարկե նկարել էկրանի վրա, այդ app-ի մեջ մենք տեսանք, ինչպես կարելի է JSX-ի մեջ, ուրեմն նախ և առաջ նսել class-եր, որպեսի մենք CSS-ով իրանց ոնց որ տեսքը փոխենք, նշելով class name, այլ ոչ թե class, չէ՞։ Մենք նաև տեսանք, որ այն կոմպոնենտները, որ մենք ստեղծել ենք, որոնք որի միջալոց կարող են լինեն առանձին module-ի մեջ, առանձին file-ի մեջ, ու մենք ոնց որ քաշում ենք եւ օգտագործում ենք, մենք այդ կոմպոնենտներին կարող ենք փոխանցենք ինչ որ արժեքներ, հա, այսպես։ Եվ մենք նաև տեսանք, որ ուրեմն մեր JSX-ի մեջ մենք կարող ենք JavaScript գրենք, ընդհանրապես այն խուճուճ, ուրեմն փակագծերի մեջ։ Ուրեմն այն արժեքները, որոնք որ մենք փոխանցում ենք ինչ որ մի կոմպոնենտի, նա կարող է ընդունել որպես մի հատ object, հա, այս բառագայում այդ անուն ենք տվել այդ object-ին, props, հետո այդ object-ից մենք կարող ենք ուրեմն այդ արժեքները կարդանք եւ օգտագործենք ինչպես ցանկանում ենք։ Օրինակ այս բառագայում մենք ընդհանրապես այդ object-ները, այդ արժեքները վերցնում ենք եւ ուրեմն նկարում ենք մի հատ div-ի մեջ, հետեւաբար մենք ստանում ենք մի հատ ցած մի բան, խաչատուր 35, որովհետեւ այդ 33-ին այստեղ ուրեմն գումարում ենք 2։ Այսինքն այս կանով ուզում եմ ցույց տամ, որ մեջը կարող ենք գրենք ցանկացած JavaScript state-ից կարող ենք ֆունկցիաներ կանչենք եւ այլն եւ այլն։ Ցանկացած JavaScript կարող եք դնել այս խուճուճ ոնց որ փակագծերի մեջ։ Okay, այդքանը պատկերացրեցինք։ Հիմա եկեք մի հատ նոր թարմ project ստեղծենք եւ անցնենք առաջ։ Այսինքն հիմա ես այս server-ը ուրեմն կանջատեմ, որպեսզի server-ը անջատենք, պահում ենք control եւ սխում ենք C։ Այդքան բան, հիմա անջատում է server-ը։ Հիմա ես կբացեմ մի հատ terminal եւ կկանչեմ npx create react app։ Եվ այս անգամ եկեք կոչենք hello 3, ինչու՞ չէ, եւ ստեղծենք այս նոր project-ը։ Okay, ուրեմն մեր project-ը ստեղծվեց, հիմա իրեն եկեք բացենք Visual Studio Code-ով, նենց որ կասենք ստեղ ուրեմն open folder, եւ կնշենք այդ նոր մեր ստեղծած hello 3 project-ը։ Okay, բացվեց։ Եկեք ուրեմն նորեն ուսումնասիրենք index.js-ը։ Okay, մենք արդեն բավականին բան ստեղ հասկանում ենք ինչ է կատարվում, չէ՞։ Ստեղ մենք React-ին ասում ենք դե անցի գործի։ Փաթաթում ենք մի հատ React-ի կոմպոնենտով, որը ինչ-որ մեզ հավելյալ ինֆորմացիա կտա մեր ծրագրի մասին, փոխանցում ենք մեր app component-ը, որը ստեղծվել է առանձին file-ի մեջ, ստեղ նաև քաշում ենք մի քիչ CSS, հա, որը ինչ-որ տեսք կտա ընդհանուր մեր ծրագրին։ Okay, հիմա եկեք ուսումնասիրենք այ սա։ Ինչ է կատարվում ստեղ։ Ուրեմն, ինչպես տեսնում եք, ստեղ մենք import ենք անում React-ին, դու default object-ը, հա, export արած React-ին, այս module-ից։ Բայց որտեղ է այդ module-ը։ Եթե մենք ստեղ ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ այս source-ի մեջ React չկա, որտեղից է նա քաշում, որտեղից է նա գալիս։ Ուրեմն, տեսեք, տեսնում եք այս node modules, այս papkan, այս directory-ն։ Այս սրա մեջ կան լիքը տարբեր ոնց որ project-ներ, որոնք որ երբ որ մենք արեցինք npx create react app, ինքը քաշեց եւ ավելացրեց այս ոնց որ directory-ի մեջ։ Այստեղ լիքը տարբեր project-ներ կան, որից մեկը, եթե մի հատ լավ նենց ներքև իջնենք, JKL-MNOP-QR-URA-RE-HESA-HESA-HESA-HESA, տեսնում եք React։ Այս React-ը այս սա է, այսինքն ինչ է ստացվում, որ այն ծրագիրը, որը ոնց որ module-ներին կպցնում է իրար, եւ նենց է արած, որ այս ոնց որ JSX-ները ճիշտ հարկմանի եւ այլն եւ այլն, այդ ամեն ինչը երբ որ ինքը անում է, ինքը նաեւ երբ որ տեսնում է այս import-ները, ասում է մի ոպե, հələ մի հատ համենայն դեպս մի հատ non modules-ների մեջ ստուգեմ, տեսնեմ այս անունով ինչ որ մի project կա, թե չէ։ Եվ եթե կա, ինքը իր համապատասխան ուրեմն բան JS-ը քաշում է եւ Իրանից ուրեմն հանում է այն ինչ որ default export արած է, okay։ Եվ գցում է ստեղ, եւ խնդրեմ մենք իրեն օգտագործում ենք։ Okay։ Այսինքն ված չի, ահագին բան էս առաջին index.js-ում մենք հիմա արդեն հասկանում ենք։ Միակ բանը, որի մասին մենք դեռ չենք խոսացել, դա էս report web vitals-ն է, որը իրականում այդքան էլ կարևոր չի, ինքը ընդհանրապես մի հատ համակարգ է, ում կարելի է կարգավորել այնպես, որպեսզի երբ որ մենք ապագայում դնենք մեր ծրագիրը, ուրեմն server-ում, ուրիշներ սկսեն դրանց օգտագործել, ինֆորմացիա, թե ինչպես են օգտագործում, ինչ սխալներ են լինում եւ այլն, այդ տիպի ինֆորմացիա կարող է մեզ ուղարկի, որ մենք ուրեմն ուսումնասիրենք ու մեր ծրագիրը թարմացնենք, հա։
Այդքան բան, այսինքն ստացվում է, որ մեզ ամբողջ ոնց որ index.js-ը մենք արդեն հասկանում ենք։ Շատ լավ։ Հիմա եկեք անցնենք առաջ։ Ուրեմն անցնենք app.js-ը, այս n էլի, n օրինակ ծրագիրն է, որ ինքը ստեղծում է, այնց որ իրան հանենք եւ գրենք hello armenia իհարկե այս լոգոն մեզ պետք չի եւ եկեք css-ն էլ մի հատ հարմացնենք այս մնացածը հանենք եւ պահենք միայն այս class-ը որը թող լինի color blue ինչու՞ չէ այս անգամ թող կապույտ լինի հիմա եկեք մեր project-ը աշխատացնենք նես որ մենք կբացենք terminal-ը եւ կգրենք yarn start հիմա ինքը ուրեմն այդ web server ծրագիրը կաշխատացնի port 3000-ի վրա եւ այնտեղից ուրեմն կմատուցի մեզ ուրեմն մեր ուրեմն այս ծրագիրը ահա խնդրեմ այս մեր ծրագիրն է մի րոպե հա այս save չի արել դրա համար այտենց մի րոպե save արեցի ահա խնդրեմ hello armenia okay ուրեմն միջև այս պահը մենք հասկանում ենք թե ինչպես պետք է JSX-ը գրել, որ իր մեջ կարող ենք գրենք element-ներ եւ մեր ստեղծած component-ները եւ ինչպես կարելի է իր մեջ JavaScript գրել։ Այդ ամեն ինչը մենք հասկացանք, չէ՞։ Այսինքն մենք գիտենք ինչպես պետք է նկարել browser-ի մեջ։ Այդքանը մոտավորապես պատկերացնում ենք։ Երկրորդ պահը նա է, թե մենք ինչպես կարող ենք լսենք ինչ որ event-ներին, որպեսզի մենք ինչ որ reaction-ը տանք։ Ասի, այսինքն ուշադրություն դարձնենք, թե երբ է, ասենք, օգտագործողը ինչ որ element-ի վրա click անում, կամ ինչ որ text գրում ինչ որ input-ի մեջ, կամ ինչ որ մի տենց բան անում, որպեսզի մենք ինչ որ reaction-ը տանք դրան, հա, ինչ որ ֆունկցիա կանչվի, որ մենք ինչ որ բան անենք։ Հիմա սովորական DOM-ի հետ երբ որ մենք աշխատում ենք, մենք ստանում ենք հղում դեպի այդ DOM-ի element-ին, որ մեզ հետաքրքրում է եւ անում ենք .addEventListener։ Եթե հիշում եք, հետո փոխանցում ենք event-ը, հետո մի հատ ֆունկցիան, եւ երբ որ այդ event-ը լինում է, այդ ֆունկցիան կանչվում է, չէ՞։ React-ում ինչպես ենք դա անում, կամ ավելի ճիշտ JSX-ում ինչպես ենք դա անում։ Ուրեմն եկեք ուրեմն ստեղծենք մի հատ կոճակ, button։ Եվ եկեք գրենք click me, click արա ինվրա։ Եվ եթե save անենք, ահա, խնդրեմ մի հատ հրաշալի կոճակ ստեղծեցինք, չէ՞։ Հիմա իր վրա եթե click անեմ, ոչ մի բան, որովհետև մենք չգիտենք, որ իր վրա click արվել, թե ինչպես կարող ենք ուշադրություն դարձնենք։ Նայեք ստեղ։ Ուրեմն բոլոր event-ները սկսում են on բառից, okay? On, այսինքն երբ։ Այսինքն մենք պետք է իմանալ, երբ click արվում, չէ՞։ Երբ click, on click։ Այսինքն մենք պետք է on click։ Բոլոր event-ները գրվում են camel case-ով, այսինքն ամեն խոսքը, երբ որ կբացա իրար, սկսում է մեծատառով, բացի առաջինից, այսինքն on click։ On-ը առաջին խոսքն է, click-ը երկրորդ խոսքն է, հետևաբար երկրորդ խոսքը սկսում է մեծատառով։ On click, երբ click է արվում, չէ՞։ Երբ որ click է արվում, մենք ուզում ենք մի հատ ֆունկցիա աշխատի, չէ՞։ Ապա այդ ժամանակ on click-ին մենք հղում ենք մի հատ ֆունկցիային։ Դե ինչպես մենք տան իրան ֆունկցիա, դե ֆունկցիան դե JavaScript-ը դա, չէ՞։ Հետևաբար մենք ստեղծում ենք, ասում ենք, որ հիմա JavaScript ենք գրելու այդ խուճուճ փակագծերով եւ իր մեջ ստեղծում ենք մի հատ ֆունկցիա։ Այդքան բան։ Դե եկեք մի հատ ֆունկցիա ստեղծենք, որը ընդունում է մի հատ event, որը ունի սկիզբ եւ վերջ։ Այդքան բան։ Հիմա ստեղ եկեք alert անենք hello world։ Այդքան բան, չէ՞։ Save ենք անում, հիմա եթե ստեղ click անեմ, ես ստանում եմ hello world, չէ՞։ Click եմ անում hello world։ Ելի եմ click անում hello world։ Այսինքն մենք ստեղծեցինք մի հատ կոճակ, ասացինք երբ on այս կոճակը click արվի, on click այս ֆունկցիան կանչի։ Սրանից հեշտ բան։ Ստեղծում եք այդ ֆունկցիան երբ որ on click-ը արվում է, այդ ֆունկցիան կանչվում է։ Այդքան բան։ Ու մենք ուրեմն alert ենք անում այս բառագայում hello world։ Հեշտ է, չէ՞։ Շատ հեշտ է։ Իրականում ամեն ինչ արված է React-ի մեջ, որ եւ JSX-ի մեջ, որպեսզի կոդ գրելը լինի հարմար, հեշտ եւ պարզ, հա, դա շատ կարեւոր է ծրագրման մեջ։ Okay, հիմա եկեք ստեղծենք մի հատ input type text։ Եվ ուրեմն երբ որ օգտագործողը սկսի իր մեջ տպել, մենք ուզում ենք իմանանք, չէ՞։ Հեսա էս text-ը image-ը լոց, եկեք hello armenia հանենք էս բանին։ Okay, ունենք մի հատ էս text box-ը, չէ՞։ Գիտեք ինչ, եկեք app css-ին մի քիչ տարածություն տանք բոլոր կողմերից, նա ցույց եկեք անենք padding 10 pixels։ Ահա, մի քիչ ավելի լավ։
Okay. Ուրեմն ուզում ենք այստեղ գտնել կարող ենք տպել, չէ՞, այդ բառը, բայց մենք ուզում ենք իմանանք, երբ user-ը տպում է, որպեսզի ինչ որ ռեակցիա տանք, նենց որ եկեք գրենք, ի՞նչ է մեզ պետք իմանալ, երբ արժեքը այս input-ի փոխվում է, երբ փոխվում է on change, on change, երբ փոխվում է կանչիր հետևյալ ֆունկցիան, դե JavaScript ենք գրելու, հետևաբար բացում ենք խուճուճ փակագծերը եւ իր մեջ գրում ենք մեր ֆունկցիան, նենց որ մեր ֆունկցիան կընդունի an event object-ը, եւ մեր ֆունկցիան ունի ուրեմն սկիզբ եւ վերջ։ Եվ այստեղ մենք կգրենք այն կոդը, որ մենք ուզենանք։ Դե ստեղ եկեք ուղակի alert անենք այն արժեքը, որը հիմա այդ ուրեմն այդ element-ը ունի, նենց որ դրա համար ասում ենք event.target, որը կասի այն element-ը, որը ստեղծել է այդ event-ը, .value, այդ element-ի արժեքը։ Դա ցույց հիմա եթե save անենք, հիմա եթե ես ստեղ գրեմ մի ոպե, եթե գրեմ A, կտա A, եթե գրեմ B, կտա AB, եթե գրեմ C, կտա ABC։ Չէ՞, տեսնում եք։ Այսինքն ամեն անգամ ես մի հատ տար սեղմում եմ, իր արժեքը այն ինչ որ այդ input-ի մեջ կա, փոխվում է։ Change, փոխվել change։ Հետևաբար, երբ փոխվում է, կանչում է մեր ֆունկցիային, եւ մենք ինչ որ ռեակցիա ենք տալիս, այս պարագայում alert ենք անում այդ պատոհանը էկրանի վրա, այդ արժեքով, չէ՞։ Հիմա next-ը։ Պատկերացրեք, մենք այստեղ վերևը եկեք այս alert-ը հանենք, այս դեր, okay։ Հիմա եկեք ստեղ մի հատ h1 ստեղծենք, h1։ Եվ այստեղ ես ուզում եմ նկարել այն տեքստը, որը գրվել է այստեղ, okay։ Դե հիշեք, միշտ երբ որ մենք գրում ենք որևէ կոդ, մենք ունենք ոնց որ կամ ծրագիր, հա, մենք ունենք ոնց որ երկու մաս։ Մենք ունենք ինֆորմացիան, data-ն կամ իրավիճակը, state-ը, հա, state եւ data եւ ինֆորմացիա, կարելի ասել նույն բանն է, հա, ինֆորմացիա, հա, մենք ունենք եւ ունենք այն մասը կոդի, որը նկարում է ինչ որ բան էկրանի վրա։ Եվ հիմնականում իրավիճակը ինֆորմացիան թելադրում է, թե ինչ պետք է նկարվի էկրանի վրա։ Այսինքն մենք ստեղ պետք է ինչ որ ինֆորմացիա ապահենք, թե ինչ է ստեղ նկարվում, որպեսզի ապագայում այդ ինֆորմացիան մենք նկարենք այս h1-ի մեջ։ Այսինքն մենք կարող ենք դա ստեղծենք մի հատ փոփոխական, ասենք օրինակ value, որը թող սկսի որպես դատակ տեքստ։ Եվ ստեղ ուրեմն մենք կնկարենք այդ value-ն այստեղ, չէ՞։ Եվ այստեղ միշտ երբ որ ինչ որ բան փոխվի, մենք ասենք value-ն թող լինի event.target.value։ Պատկերացնում եք ինչ ենք անում։ Այսինքն ամեն անգամ մենք ստեղ սկսենք գրել, ինչ որ բան փոխել, մենք ուրեմն ինչ ենք անում, մենք այդ փոփոխականի արժեքը կթարմացնենք եւ կդնենք այս նոր արժեքին։ Եվ հետո ուրեմն մենք կուզենանք այդ արժեքը նկարվի այստեղ։ Հիմա տեսնենք ինչ կլինի։ Եկեք գրենք։ Ոչ մի բան չի լինում։ Ինչու՞ չի լինում։ Դե նայեք, քանի որ մեր իրավիճակը փոխվում է, մեր state-ը փոխվում է, React-ը պետք է ինչ-որ բան թարմացնի, պետք է DOM-ը թարմացնի, չէ՞։ Բայց ինչպես թարմացնի, ինչպես է թարմացնում React-ը DOM-ին։ Բացատրեմ, որպեսի թարմացնի, React-ը պետք է նորից մեր ֆունկցիան կանչի այն ամենավերջին ինֆորմացիայով, վերջին ուրեմն JSX-ը ստանա, և այն ինչ որ փոխվել է թարմացնի DOM-ի մեջ։ Բայց երբ որ մենք ուղղակի մի հատ փոփոխական ենք ստեղծում եւ տակից սուս-փուս այդ փոփոխականին փոխում ենք, React-ը չգիտի, որ ինչ որ բան փոխվել է եւ չգիտի, որ ինչ որ ռեակցիա պետք է տա, որ ինչ որ բան պետք է թարմացնի։ Որպեսի նա իմանա, մեզ պետք է ինչ որ մեխանիզմ, ինչ որ ձև, որպեսի իրան ասենք, React-ը ներողություն, ես մի բանը փոխվել է, մի հատ բան արա էլի, մի հատ թարմացրու այդ էկրանը։ Չէ՞, մի հատ այդ մեխանիզմն է պետք։ Ինչպես է դարվում, նայեք։ Ուրեմն, ստեղ վերևը մենք import ենք անում, ելի React, ուրեմն բանից, project-ից, մենք այս անգամ նշում ենք կոնկրետ ինչա մեզ պետք։ Մեզ պետք է use state, եւ դա from React-ից է գալիս։ Okay, use state։ Ինչ է use state-ը։ Use state-ը ֆունկցիա է, այդքան բան։ Ու մենք կկարչենք, եկեք սա ջնջենք ժամանակավոր, եկեք կանչենք use state, այսպես, okay, use state-ը ընդունում է նախնական արժեքը։ Դե եկեք մի ոպե, մի հատ հետ գնանք, նախնական արժեքը մեր value-ի, դա դատարկ տեքստ էր, չէ՞, ես էր մեր նախնական արժեքը։ Այսինքն մենք հիմա երբ որ գրենք, գիտեք, եկեք սենց անենք, երբ որ մենք գրում ենք use state,
մենք տալիս ենք իրեն նախնական արժեքը, որը դարակ տեքստ է։ Հիմա նայեք, useState-ը վերադարձնում է միած զանգված։ Okay, զանգված։ Այդ զանգվածը ունի երկու արժեք իր մեջ։ Առաջին արժեքը դա հիմիկվա արժեքն է։ Okay? Նենց որ մենք ասում ենք const value, թող լինի r0։ Երկրորդ արժեքը, որը զանգվածը տալիս է, դա մի հատ ֆունկցիա է, ում մենք կկանչենք, երբ որ մենք ուզենանք այդ արժեքը փոխենք։ Այսինքն set value թող լինի երկրորդ արժեքը։ Այդքան բան, այսպես։ Այսինքն ինչ է ստացվում, որ այս value-ն մենք նկարում ենք ստեղ, այդ value-ն մենք նաև կարող ենք տանք որպես արժեք մեր ուրեմն input-ի։ Եվ ուրեմն, քանց թե value-ին փոխենք այս sense, դրա տեղը մենք կանչում ենք այդ ֆունկցիան set value, այսպես, փակում։ Ահա։ Այսինքն ինչ է ստացվում, որ մենք երբ որ ուզում ենք արժեքը փոխենք, իրավիճակը փոխենք, մենք ոչ թե վերագրում ենք ինչ-որ փոփոխականին, այլ մենք կանչում ենք այս ֆունկցիային, որը մեզ տվել է այս useState-ը, որպես երկրորդ արժեք իր զանգվածից, չէ՞, այն որ վերադարձել է։ Երբ որ մենք այս ֆունկցիան կանչում ենք, React-ը ասում է, հոպ, մի ոպե, իրավիճակը փոխվել է։ Քանի որ իրավիճակը փոխվել է, ինքը այս ֆունկցիային նորից կանչում է։ Բայց, երբ որ ինքը նորից կանչում է եւ գալիս է հասնում է ստեղ, ինքը ասում է, մի ոպե, useState-ը արդեն կանչվել է։ Ես արդեն գիտեմ useState-ի արժեքը ինչ է, այս նախնական արժեքը էլ ինձ պետք չի։ Այլ այս անգամ ես գիտեմ, որ state-ը, արժեքը իրականում այս նոր թարմ արժեքն է։ Հետևաբար, երբ որ ինքը վերադարձնում է այդ զանգվածը այդ անգամ, երկրորդ անգամ, իր առաջին արժեքը արդեն այն արժեքն է, որը մենք նշել էինք այստեղ։ Պատկերացրեցիք։ Այսինքն, եկեք ամենասկզբից սկսենք, եկեք սա ջնջենք եւ գրենք A։ Մի ոպե, միացա save անենք։ Եվ ստեղ եկեք գրենք A։ Գրեցինք A, չէ՞։ Ինչ եղավ, երբ որ մենք գրեցինք A։ Ուրեմն, երբ որ մենք գրեցինք A, մտանք unchange-ի մեջ եւ արժեքը դրեցինք A, չէ՞։ Հետևաբար React-ը ասաց, հոպ, մի ոպե, ինչ որ բան փոխվել է, չէ՞։ State-ը փոխվել է։ Նորից կանչում է մեր app ֆունկցիան։ Կանչում է եւ գալիս է ստեղ useState, բայց ինքը ասում է, մի ոպե, այս useState-ի արժեքը հիմա ես արդեն գիտեմ, A է։ Հետևաբար ինքը երբ որ վերադարձում է զանգվածը, այս զանգվածի առաջին արժեքը այդ A-ն է, եւ L-ի վերադարձում է մի հատ ուրիշ ֆունկցիա setValue, որին L-ի կարող ենք օգտագործենք։ Եվ արդեն նկարում է, ու այս ժամանակ արդեն սա A է, արդեն այս input-ի արժեքը L-ի A է, եւ L-ի մենք փոխանցում ենք մի հատ onChange։ Հիմա երբ որ մենք գրում ենք B, բում, ի՞նչ է լինում։ L-ի կանչում ենք setValue, այս անգամ AB-ով։ Ինքը L-ի ասում է, հոպ, մի ոպե, ինչ որ բան փոխվել է։ Նորից կանչում է մեր app ֆունկցիան, useState-ը, երբ որ բանը ուսումնասիրում է, ասում է մի ոպե։ Ես գիտեմ state-ը ինչա ստեղի։ Ինքը L դադարք չի, L A չի, ինքը հիմա A B է։ Հետևաբար ինքը վերադարձում է մի հատ զանգված, որի առաջին արժեքը արդեն A B տեքստն է։ Եվ իհարկե վերադարձում է մի հատ ֆունկցիա, որով մենք կարող ենք հաջորդ անգամ փոխենք։ Ուելի այս ամբողջ JSX-ը ուրեմն մենք աշխատացնում ենք, այս անգամ արդեն value-ն լինելով AB, այս value-ն լինելով AB, եւ իհարկե տալիս ենք մի հատ թարմ unchange ֆունկցիա։ Հիմա եթե L-ի եմ անում C, L-ի է այդ ամեն ինչը կրկնվում։ Այսինքն ինչ է ստացվում, որ ամեն անգամ իրավիճակը փոխվում է, React-ը նորից կանչում է մեր ֆունկցիային, այսինքն նորից թարմացնում է այս ամենը, բայց ինքը երբ որ ստանում է այս JSX-ը, այս իրավիճակը, այս React-ի element-ները, ինքը իրաց ուշադիր ուսումնասիրում է եւ համեմատում է այն նրա հետ, ինչ որ DOM-ում կա։ Եվ ինքը փոխում է միայն այն դետալները DOM-ի, որոնք որ իրոք փոխվել են։ Հետևաբար, այդ rendering-ը, այդ նկարելը էկրանի վրա լինում է շատ արագ, շատ օպտիմալ ձևով։ Okay? Հիմա sense երկար բարակ գրելը, այսինքն ստանալ մի հատ զանգված, զանգվածից ստանալ առաջին արժեքը, զանգվածից ստանալ երկրորդ արժեքը, մի քիչ շատ կոդ է, հա, 3 տող պետքա գրել, որ ընդհանրապես այսքանը ստանանք։ Կարելի է ավելի օպտիմալ ձևով անել։ Նայեք, կան իհարկե JavaScript-ի destructor-ները, չէ՞, ինչպես կարելի է destruct անել կամ քանդել
զանգվածին։ Դե եթե հիշում եք, եթե մենք ունենք մի հատ սովորական զանգված, ասենք են զուր ու թող լինի մի հատ զանգված, ասենք թե, որի մեջ կա, չգիտեմ, 3, 4 եւ 9, չէ՞։ Մենք այս արժեքները կարող ենք հետ ստանանք հետեւյալ ձևով։ Բացում ենք եւ ասում ենք ուրեմն A եւ B եւ C, օրինակ, զույի։ Եվ ինչ է ստացվում, որ այս A-ը կվեցնի այս 3-ը, այս B-ն կվեցնի այս 4-ը եւ C-ն կվեցնի այս 9-ը։ Հետեւաբար հիմա եթե ես անեմ օրինակ alert, չգիտեմ, A + B + C, հա, ինչ որ sense մի բան, եթե save անեմ, ես կստանեմ 16, չէ՞։ Okay. Կարծում եմ այդքանը պարզ է, չէ՞։ Այսինքն մենք գիտենք destructor-ները ոնց է աշխատում, առանձին վիդեո ունեմ, որի մասին սա բացատրում եմ, հա։ Okay, դա եթե մենք դա գիտենք, ապա դա նշանակում է, որ մենք ստեղ const sense եկար բարակ գրենք, մենք կարող ենք գրենք sense const value եւ set value, թող ու ստանում ենք դա զանգվածից։ Այսինքն սա հանենք։ Այս ինչ է ստացվում, որ սա ընդունում է առաջին արժեքը զանգվածի, սա ընդունում է երկրորդ արժեքը զանգվածի։ Ճիշտ է, էլի, շատ պարզ է, ոչ մի բարդ բան չկա ստեղ։ Հիմա, բայց եկեք ուշադրություն դարձնենք ստեղ, մենք ինչի ենք ստեղծում այս constant-ին, եթե ընդամենը իրանից քաշում ենք։ Հենա միանգամից սա, եկեք դնենք ստեղ։ Այս ինչ է ստացվում, որ սա վերադարձում է այդ զանգվածին, չէ՞։ Հետո այդ ստեղծված, այդ վերադարձած զանգվածի առաջին արժեքը գնում է մտնում է ստեղ, երկրորդ արժեքը գնում է մտնում է ստեղ։ Հիմա այս փոփոխականների անունները մենք կարող ենք դնել ցանկացած բան։ Եկեք սա դնենք Պողոս, ես ստեղ դնենք set Պողոս։ Պողոս։ Սա էլ կաշխատի, ուղղակի իհարկե ճիշտ փոփոխականներ պետք է օգտագործենք, այսինքն սա պետք է լինի Պողոս, սա պետք է լինի Պողոս, հիոպը։ Ահա։ Եվ ստեղ պետք է լինի անել set Պողոս։ Այդքան բան։ Հիմա եթե save անենք, կտեսնենք, որ նա նույնպես ուրեմն աշխատում է։ Դասնում եք, ես որ ուրեմն ստեղ text box-ում փոխում եմ, ինքը վերևը փոխում է։ Չէ՞։ Շատ լավ։ Այսինքն ինչ է ստացվում, որ հիմա մենք ահագին բան գիտենք։ Մենք հիմա հասկանում ենք ինչպես պետք է React ծրագիրը կամ պրոյեկտը ստեղծել։ Մենք JSX-ն ենք հասկանում, ուրեմն հասկանում ենք ինչպես պետք է նկարագրել այն ստրուկտուրան, որը ապագայում React-ը կվեցնի եւ կնկարի էկրանի վրա։ Գիտենք ինչպես ստեղծել կոմպոնենտներ, գիտենք ինչպես կարելի է այդ կոմպոնենտներին արժեքներ ուղարկել։ Հասկանում ենք, որ կոմպոնենտները կարող ենք ստեղծենք առանձին ֆայլերի մեջ, որպեսզի մի հատ ահրելի մեծ ֆայլ չունենանք լիքը կոմպոնենտներով, այլ գեղեցիկ ձևերով սենց դասավորենք տարբեր ֆայլերի մեջ եւ քաշենք այն ինչ որ մեզ պետք է այդ պահին, գցենք մեր JSX-ի մեջ, փոխանցենք ինչ որ արժեքներ եւ ահա ամեն ինչ նկարվում է էկրանի վրա։ Մենք նաև հասկանում ենք ինչպես կարելի է ինչ որ ուշադրություն դարձնել դոմին, որ եթե ինչ որ բան լինում է, այսինքն user-ը օգտագործողը ինչ որ միտեղ տպում է, թե click-ը անում, թե մուկը շարժում է, թե ինչ, մենք այդ event-ներին կարող ենք ուշադրություն դարձնենք եւ ինչ որ ռեակցիա տանք։ Օրինակ, այս պարագայում մենք ինչ ենք անում, որ այդ արժեքը, երբ որ այդ որ օգտագործողը տպում է, մենք գրում ենք կամ ավելացնում ենք այս state-ի մեջ, հա։ Հիմա useState-ը դա մի հատ ֆունկցիա է, որը վերցնում է մի հատ նախնական արժեք եւ վերադարձնում է զանգված, որը ունի առաջին արժեքը այդ վերադարձած զանգվածի դա հիմիկվա արժեքն է, եւ մի հատ էլ ֆունկցիա, որով մենք կարող ենք այդ արժեքը փոխենք։ Այսինքն, երբ որ մենք ուզում ենք արժեքը փոխենք, մենք կանչում ենք այդ երկրորդ արժեքը, այդ ֆունկցիային, եւ React-ը ասում է, հոպ, ինչո՞ւ բան փոխվել է։ Նորեն կանչում է մեր կոմպոնենտին, մեր ֆունկցիային, որը այս անգամ եւ այդ անգամ, երբ որ գալիս է հասնում է ստեղ, այս useState-ը ասում է՝ մի ոպե, ինձ նախնական արժեք այլևս պետք չէ։ Ես արդեն գիտեմ նոր արժեքը, որը հենց նոր ոնց որ set-ով կանչել են, հա, set Պողոսով կանչել են։ Այդ նոր արժեքը նա վերադարձնում է զանգվածի որպես առաջին արժեք, եւ իհարկե մի հատ էլ set Պողոսը, մի հատ ֆունկցիա է տալիս, որով կարելի է ապագայում այդ state-ը, այդ իրավիճակը, այդ արժեքը փոխել։ Եվ ահա նորից ուրեմն մենք նկարում ենք ամենաթարմ JSX-ը, հանձնում ենք React-ին, եւ React-ը DOM-ի մեջ ոնց որ այդ փոփոխությունները անում է, ինչ որ պետք է։ Այդքան բան, եւ այդպես ոնց որ React-ը շարունակում է աշխատել առաջ։ Բավականին հեշտ է, կարծում եմ։ Ոնց որ եւ հույսով եմ հետաքրքիր, հույսով եմ այսքանը բարձր, մենք շուտով կհանդիպենք առաջում։